Ca și la. Մրցաշարը կազմակերպիլա քրոնիմետ հիմնադրամը, Աննա Սետրակյանը, Կարեն Հակոբյանը, այդ իրանց ղեկավարությունն է կազմակերպելա, որովհետև նրանք ուզում են, որ սեղանի թենիսը լավացնեն։ Մասնակցում են մոտավորապես 100-ից ավել խաղացողներ, արդեն երևում է, որ երեխեք ու հիմնադրամ են դրել, մեզ գումար են դրել, դրա համար էլ ոնց են ասում արդեն ինչ-որ բույս կա խաղալու, ինչ-որ ապագա է ներշնչում, գոնե այդ ձևի աշխուժություն է տիրեմ, ես քանի օրը ես էլ ասեմ, որ շատ աշխուժություն է տիրեմ, թե հանդիսատեսները, թե մասնագետների շրջանում, որովհետև իրանք էլ են զգում, ինչ-որ արդեն անդեր չեն էլի, ինչ-որ հետևողություններ կան այս քրոնիմետ բարեգործական հիմնադրամը, ոնց է կպելա, որ բարձրացնենք սեղանի թենիսը, վերականգնենք հայկական սեղանի թենիսը։ Իսկ ինչ տարիք են մասնակիցները և որտեղից։ Ուրեմն մասնակիցները կային փոքր, մինչև 15 տարական և մեծերն էինք անում, կային Գյումրիից, կային Ղարաբաղից, կային Վանաձորից և Երևանից բոլորը։ Քրոնիմետ բարեգործական հիմնադրամի ուղղություններից մեկն է սպորտի ու երիտասարդական սպորտի աջակցությունը և այս նախաձեռնությունը հենց արդյունք է նրան, որ մենք աջակցում ենք սեղանի թենիսի ասոցիացիայի ֆեդերացիային։ Մի քանի տարի է ինչ այս աջակցությունը արդեն իրականացվում է, բայց առաջին մրցաշարն է, ու շատ ոգևոր չէ տեսնել այսքան երիտասարդ մարզիկներ ու այսպիսի նա պրոֆեսիոնալ բարձր մակարդակ։ Հուսով եք, որ շարունակական կլինի անպայման, որտեղ տեսնում ինչպիսի մակարդակ է և ինչ մրցակցություն է, անպայման շարունակական կլինի այս աջակցությունը և նախատեսում ենք ավանդական սարք դարձնել, ամեն տարի իրականացնել այսպիսի մրցաշար։ Երկրորդ տեղը պարգևատրվում է դիպլոմով, մեդալով և 80,000-ով նվեր չափով։
Հանրապետության կողմից ուզում եմ պարգևատրեմ մի մարդու, որ այս մրցաշարը կազմակերպել է։ Ես ուզում եմ իմ խորի շնորհակալությունը հայտնեմ Աննա Սեթրակյանին, Քրոնիմեդ բարեգործական հիմնադրամի ղեկավար, ու պարգևատրությունը կատարում են երկու հարը, մեկը ես։ Մենք շատ շնորհակալ ենք ձեզ առաջ։ Ես էլ ասեմ, որ սենց մարդի գորեն մեկ շատ հետաքրքիր կլինի իմ աշխատանքներ Երևան, որովհետև ես զգում եմ բոլոր մարզիկները անդեր սենց բան ինստրում է, ես էլ 50 տարի ես գործին եմ, չէ եղել Տիկին Սեթրակյանին, ես ուզում ասեմ ֆեդերացիայի կողմից խորին շնորհակալություն եմ հայտնեմ, որովհետև 50 տարի ես քնում, աշխատես ու հալալածես, ապրեք, այո, ապրեք։ Քրոնիմեդ բարեգործական հիմնադրամի կողմից ողջունում եմ բոլորին և իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում բոլորիդ մասնակցության համար։ Ես իսկապես հույս ունեմ, որ մեր այս մրցույթը կդառնա ավանդական և ամեն տարի կանցկացնենք և ձեզ համար էլ ինքը կլինի որոշակի ստիմուլ ավելի լավ պարապելու, ավելի նորանոր հաջողություններին հասնելու համար։ Պարոն Սարգսյանի, Երկիկին Խազաձյանի, ամենասրտից խորքի շնորհակալություններ նման գեղեցիկ միջոցառման կազմակերպման համար։ Շատ լավ նպավորություններ ունեմ, շատ լավ մրցաշար էր, մեզ մոտ քիչ են անցկացրին նման մրցաշարերը, հաղթանակը հեշտ չտրվեց, բայց սրա համար շատ եմ պարապել ու շատ եմ տանջվել, շնորհակալություն կազմակերպիչների։ Շատ լարված մրցաշար էր, ամեն խաղի համար պայքարում էինք, շատ կարևոր էր, լավ միջոցառում է ու նման միջոցառումները, նման աջակցությունը սեղանի թենիսին մեծ ստիմուլ են հաղորդում հետագա պարապմունքներին ու մրցաշարին մասնակցելու համար։ Չէ, երեկվա կիսաեզրափակիչը ավելի դժվար տրվեց, այսօր եզրափակիչը մի քիչ ավելի հեշտ գնաց խաղը։ Շատ կարևոր հաղթանակ էր իմ համար, եզրափակիչը մասնակցի Գայբակյանի հետ, երկար ժամանակ չէի խաղացել, ընդհանրապես չէի հաղթի իրան, կարևոր հաղթանակ էր ինձ համար։ Շնորհակալություն։ Ղուկասյան։